Կարծում եմ, այո, ընտրովի արդարադատություն ըստ էության բազմաթիվ գործերում տեսնում ենք, որ եթե օբյեկտիվ դիտորդի աչքով նայենք, երևի թե ընթացքը վարույթի այդպես չպետք է գնար, ինչպես որ գնում է։ Ուստի պետք է արձանագրենք ցավոք, որ այո, գործում է ընտրովի արդարադատություն։ Ինչպես պետք է լինի։ Այս պահին չեմ կարող լուծումները ասել, կարծում եմ ամեն անձ, ով զբաղեցնում է որոշակի պաշտոն, պետք է գիտակցի, թե սահմանադրությամբ եւ օրենքներով ինչ պաշտոն է զբաղեցնում, ինչ լիազորություններ ունի, ինչի համար է նա այդ պաշտոնին եւ ըստ էության գործի ոչ թե իր անձնական շահի կամ խմբային շահերից ելնելով, այլ այն նպատակներով, որի համար, որ ի սկզբանե նշանակվել է։